Սեղանին քիմիական անանոթներ ու լուծույթներ, սրահում սպասող քաղաքացիներ։ Պոլիտեխնիկում քիմիայի աշակերտական օլիմպիադա է։ Բուհը հետևողական աշխատանք է տանում մարզերում, գործակցում ավագ դպրոցների հետ, տեղում կազմակերպում բնագիտական միջոցառումներ։ Հասունացել էր պահը կազմակերպելու օլիմպիադա, բացահայտելու քիմիայի դպրոցական գիտելիքները։ Այս աշխատանքը ավելի ակտիվացրել ենք, որ դպրոցականներին բերենք, ծանոթացնենք, ասենք, որ հանրապետությունում կատարում է համապատասխան աշխատանք, զարգանում է այդ ճյուղը, եկեք դառնանք ինժեներներ, դառնանք դասատուներ եւ այլն եւ այլն։ Ժամանել են աշակերտներ Արարատից, Արմավիրից, Կոտայքից, 90-ից ավելի հայտ է ներկայացվել, բայց օլիմպիադային մասնակցում է 77 աշակերտ։ Պրեկտորի կարծիքով թվերը վկայում են, որ քիմիայի նկատմամբ սերը մեծ է։ Այսօրվա նպատակն է նաև ցույց տալ, թե ապագայում որտեղ կարող են կիրառել քիմիայի գիտելիքները։ Առնասրակ ավանդական ինժեներական կրթության մեջ, մասնագիտական կրթության մեջ քիմիական տեխնոլոգիաները շատ մեծ դեր ունեն երկրի տնտեսության եւ տարբեր արդյունաբերական ուղղություններում մասնագետների պատրաստման գործում։ Այս օլիմպիադան լավ հնարավորություն է պոլիտեխնիկը կազմակերպել աշակերտներին ապագա մասնագիտական կողմնորոշման մեջ, վստահեցնելու, որ այս ուղությամբ մեծ ապագա կա եւ տեսնի, որ համալսարանը մեծ ուշադրություն է դարձնում եւ պատրաստակամ է ապագայում լավագույնս կազմակերպել բարձրագույն կրթությունը, այնուհետեւ նաեւ ապահովել աշխատաշուկայում իր շարունակությունը մասնագիտական գործունեության։ Երկու ժամ օրգանական ու անօրգանական քիմիայի թեմայով 19 հարցի պատասխանելուց հետո հանձնաժողովը որոշել է 10 լավագույն աշակերտներին։ Օլիմպիադայի երկրորդ փուլը փորձնական է, բոլորին տրված է նույն խնդիրը։ Նատրի 2SO4-ի լուծույթի վրա ավելացնում ենք բարիումի քլորիդ, ստացվում է սպիտակ նստվածք, ինչն էլ լուծույթում վկայում է SO4-ի օնների առկայության մասին։ Համալսարանի ռեկտորը հնչեցնում է լավագույն երեակի անունները, նրանք Արարատից ու Կոտայքից էին։ Քիմիան փոքրուց եղել է իմ տարերքը, ուղղակի այդ ոլորտը շատ սիրում եմ։ Այսօրվա մրցույթի միջոցով էլ կարողացա հասկանալ, որ իրոք կամ ես քիմիայի ոլորտում ու կարողանում եմ ճիշտ կողնորոշվել։ Մարզերի ժամանած հյուրերը հեռանում են հավաստագրերով ու շնորհակալագրերով, մասնագիտության հարցում կողմնորոշված, որոշներն էլ հույսով, որ գիտելիքի օրը կբացեն այս համալսարանի դուռը։ Էստեր Մեսրոպյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։